Տեղյակ եք, որ վերջերս Վաշինգտոնում նախաստորագրվել է մի փաստաթուղթ, որ Ադրբեջանի հետ պիտի խաղաղություն լինի։ Սա իրատեսական համարում եք։ Եթե դիք սա ժողովուրդ է կախված, Նիկոլի սերով հեչ բան չի եղում, որ Նիկոլի սազները սաղ սուտ է։ Իսկ Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել, ինչ կարծիք ունեք։ Խաղաղություն կարող է անի, բայց Նիկոլի մոմենտով չի ստացվում, սուտ է։ Բայց խաղաղություն ժողովուրդը իրար լավ հասկանանք եւ Աղջիկ ջան, ես կգնամ առանց վախենալու էլ, իրոք մտածելու մեռնելուց էլ չեմ վախենա։ Այդ 5000 հոգին որ զոհվան մեզի համար, ես ոչինչ եմ, տնկաչոք ես կխոնարհվեմ։ Ինքը պիտի չեներ այդ բանը։ 22 թվին բան է ստորագրել Պրագայում։ Միայն Փաշինյանով իրական խաղաղություն հնարավոր չի։ Խաղաղություն հենց երեկ էլ երևի իմ մեկնաբանության տակ մի տիկին գրել էր, թե ինչքան մարդ պիտի տականք լինի, ի նկատի ունենալով ինձ, ինչքան անշնորհակալ պիտի լինի, որ մեր այս վարակեցիկ կյանքը չտեսնի, խաղաղությունը, մեր վերջապես հասել ենք մեր երազած խաղաղությանը, բայց որ խաղաղության հետ, եթե այսօր դու քո զինվորի նկարը տեղադրում ես ինչ որ սոցցանցում, թուրքը ծիծաղելու սմայլիկներ է դնում, թուրքը ահավոր բաներ է գրում ու հավատանք խաղաղության հետ, թուրքի հետ խաղաղություն, չգիտեմ։ Ձեր կարծիքով Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել։ Թուրքի հետ խաղաղությունը դա այնպես չի լինի։ Թուրքը մեզ ատում է, իր ատում է, բառի բուն իմաստով է ատում ու այդ ցեղասպան ժողովրդի հետ խաղաղություն, չգիտեմ, անհնարին է։ Ես ոչ ընտրել եմ Փաշինյանին, ոչ էլ ես հույս ունեմ ընտրելու։ Ես միշտ ինչքան գնում եմ ընտրության, որովհետև ես Հայաստանում չեմ հավատում ղեկավարության, ինչքան գնացել եմ ընտրության, կամ դեմ, կամ ոչ, կամ խաչ։ Իսկ Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել ձեր կարծիքով։ Չգիտեմ, ալ ջան, ես այդքան խելքս չի հասնի, ես այդքան գիտելիքներ չունեմ։ Լսել եմ, բայց Լուրջ չեք վերաբերվում։ Չէ։ Իսկ Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել մեր երկրին։ Կասկածում եմ։ Որ բերել, մինչև մի բերել կերի։ Սաղ երկրները գնաց խաղաղության համար, ամեն մեծ ստորագրության համար մեր բանում տվինք, զոհում տվինք։ Արցախը ինչու համար հանձնեց, աղջիկ ջան։ Այդ ստորագրության պայմանագրի դիմաց չհանձնեցին Արցախը։ Ինչի տվին մեր հողերին։ Մեղ չէին այդ ժողովուրդ, այդ Արցախի ժողովրդին թողեցին անբնակ, հմեքսեն հայ չեն, ինչ կրնա։ Հայը հայ։ Ես այն հայի ցավը տանիմ, որտեղ Յան ազգանունը կգրվի։ Չգիտեմ, այդ հարցերը ես չեմ զբաղվում պոլիտիկայով բանով, բայց իմ կարծիքով Ռուսաստանի թարգը պիտի չտա։ Ուրախ խաղաղություն, սա հողերն ու ամեն ինչը ծախես տվեցին, ոնց հələ կսեն թե խաղաղություն։